Ինչպես կվարվի Ուկրաինան, կստորագրի ասոցիացիան պայմանագիրը, թե կանթամակցի մաքսային միությանը։ Այս հարցը Ուկրաինայի համար ճակատագրական է դարձել այս երկրի նախագահ Վիկտոր Յանուկովիչի և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի վերջին հանդիպումից հետո։ Մինչ այդ Ուկրաինայի դիրքորոշումը հստակ էր դեպի Եվրամիություն։ Ուկրաինան մտորումների մեջ ընկավ Ռուսաստանի Դաշնության վարչապետ Դմիտրի Մեդվեդևի այն կտրուկ հայտարարությունից հետո, թե ստորագրելով ասոցիացիացիան պայմանագիրը, այդ երկիրը այլևս հնարավորություն չի ունենա անթամակցելու մաքսային միությանը։ Բացի այդ, Ուկրաինայի համար կավարտվի Ռուսաստանի Դաշնության հետ գործընկերային հատուկ ռեժիմը։ Այս փաստով մտահոգված են հատկապես ուկրաինացի արդյունաբերողները, որոնք դիմել են Վիկտոր Յանուկովիչին մեկ տարով հետաձգելու ասոցիացիան պայմանագրի ստորագրումը իրենց տնտեսական վնասները կանխելու համար։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության խմբակցության ղեկավար Գալուս Սահակյանը կարծում է, որ Ուկրաինան մտահոգվելու կարիք չունի։ Նրա համոզմամբ ԽՍՀՄ փլուզումից հետո ամբողջ տարածքը իր ռեսուրսներով մեկ ընդհանուր շուկա է։ Որքան էլ որ փորձենք ասել, որ եվրոպական շուկան կարող է մերը լինի, այդտեղ ԱՊՀ երկրներից որևէ պետություն որպես ակտիվ գործոն չի կարող հանդիսանալ։ Բարգավաճ Հայաստան Կուսակցության պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը անձամբ է մասնակցել այս հարցի շուրջ միջազգային տարբեր քննարկումների եւ իրեն թույլ է տալիս ասել. Ուկրաինան թե Ռուսաստանի Դաշնության թե Եվրամիության հետ բանակցություններում միշտ ներկայացրել է կոնկրետ իր շահը։ Իրենք ունեն կոնկրետ տնտեսական շահ, դրա մասին խոսել են անընդմեջ, դա համատեղ ինքնաթիռաշինությունն է, դա Ուկրաինան շրջանցող ռուսաստանյան կառուցվող գազի խողովակի խնդիրն է։ Ինչ վերաբերում է Ուկրաինայի մաքսային միության հնարավոր անդամակցությանը, ապա ենթադրյալ անդամակցությունը Ուկրաինայի կողմից արդեն իսկ պայմանավորվածությունների շրջանակում է եւ կոնկրետ տնտեսական շահի պայմանավորվածությունների շրջանակում։ Եթե իրենք կկայացնեն որոշում մաքսային միությանը միանալու վերջնական որոշում կմիանան, ուրեմն ես ենթադրում եմ, որ ստացել են արդեն պատասխաններ իրենց հուզող կոնկրետ տեսանելի խնդիրների լուծման վերաբերյալ։ Պարոն Ուրիխանյանի կարծիքով, մտելով մաքսային միություն, Ուկրաինան կլինի շահեկան վիճակում, իսկ Եվրամիության ներկայացուցիչները տարբեր առիթներով դեռ հույս են հայտնում, որ Ուկրաինան նախապատվություն կտա իրենց։